și mărcritan. Broi, broi, te cu scuca și neamastan. Broi, broi, arci mi taci mi rasi hiscuiare me. Bare, bare me, bare, bare me. Ոսկեգործ արվեստագետ Հակոբ Մոմջանի արհեստանոցում ենք։ Վարպետի ձեռքերում նոր ոգի և շունչ են առնում հայկական զարդանախշերն ու դառնում նաև օտարների սիրելի աքսեսուարներից։ Օրինակ, սա մեր հայկական ածխակորտն է։ Հեսա մենք առնում ենք Գետրոնի հատվածը, մի հատված, որ ինքը վերածվում է զարդի և Պապական մտային աշխատանք են եցկը վերածում ենք զարդ և այդտեղ ներկայացնում ենք մեր մշակույթը։ Իմիջայլոց պետք է ի նկատի առնենք, որ մենք մշակույթի զինվորներ ենք, մենք պարտավոր ենք ծառայել մեր մշակույթին, մեր հարևան երկու երկիրները սեփականացնում են մեր բոլոր սենքտե այդ ասկային, ասենք, ինչ որ ունենք, սեփականացնում են, սկսած գորգից, ասելնագործից, ինչու՞ չէ մինչև ոսկերչության արհեստը։ 2012 թվականին վարպետն ընտանիքի հետ եկավ Հայաստան որպես զբոսաշրջիկ և ճակատագրի կամքով մնաց հայրենիքում, հիմնեց իր փոքրիկ արհեստանոցն ու սկսեց արարել։ 2013 թվականից ես աշխատում եմ շուկայի մեջ, ոսկու աշխարի մեջ։ 10 տարի է մենք արդեն շատ լավ ձևով աշխատում ենք և ներկայացնում ենք մեր մշակույթը հանրության, ինչու՞ չէ, նաև օտարների։ Մենք ուսումնասիրում ենք մեր հայկական ճարտարապետությունը, ասելնագործությունը, ինչու՞ չէ, քանդակագործությունը, ինչ որ ունենք հայկական, երկար աշխատանքները ետք, օրինակ նկատում ենք, որ ես կարա զարդ լինի։ Դա մտային մի քիչ աշխատել էի ետքը, եթե վերածում ենք մեդալի։ Առաջին նմուշը նայում ենք, ետքը եթե զարգացնում ենք։ Այդ ձևով ինքը բարդ աշխատանք է։ Աշխարհում մենք հայերը ոսկերի չեն, աշխարհում մենք մարապական աշխարհում ընդհանրապես իրենք հողագործներ են եղել։ Ինչպես օրինակ, այստեղ Արապատարի անշուշտ, ինչպես հիմնվեցավ ոսկերչության համկարությունը։ Մինչև, այսինքն 70-80 տարի մոտավոր բոլոր համկարության նախագահները եղել են հայեր։ Հայկականը ճանաչելի դարձնելու նպատակով վարպետը Սիրիայում տարիների ընթացքում հավաքագրել, ապա սեփական միջոցներով Հայաստան է հասցրել հայ ոսկերիչներից մնացած հսկայական ժառանգություն, հին ոսկերչական գործիքներ, փաստաթղթեր, պատմական արժեք ունեցող նմուշներ, կշերքներ ու կշռաքարեր։ Օրինակ մենք կդեսնենք արձանագրություն կշիրքների վրա։ Օրինակ այս առաջին 1962-ի գշիրկը համկարության գշիրկն է այսի, որը գշում է 5 կիլո։ Եվ եթե նայենք, ճիշտ աշխատում է մինչ հիմա, վրան արձանագրված է Պետել Ալև, պետելյաններու իրենք ներկայացուցիչի եղած են, եթե չեմ սխալի, սա ֆրանսական պետք է լինի, այստեղ էլ մի հատ կշիրք ունենք, որ ներկայացուցիչը ծրա, վերևը գրված է Պարտամյան Կարապետ։ Այստեղ եթե նայենք մի հատ աթամանթի, մի քանի հատ, այս ավելի հին է, այս սա աթամանթի կշիրք է, այս օրիգինալ կշիրքները։ Նմուշների զգալի մասը Հակոբ Մոմջանը նվիրաբերել է թանգարաններին, այդ թվում և Սարդարապատի, մի փոքր մասն էլ այստեղ է, իր փոքրիկ թանգարան արհեստանոցում։ 2000 կտոր ունեինք, որը 500 կտորը նվիրել եմ Սարդարապատի թանգարան, սա է, ուրիշ չի մնալու, ես ում որ գնաց, վկատ չկա, պատմությունը կորա։ Այս գործիքները ցերկով են սարկված, թարպինի գործա, ես մեղչի ես վարվետը անդեսել, ես իմ մուրջով թարպինի գործա և սրանման լիկը, օրինակ, եթե նայենք, սա թարպինի գործերը։ Տեսեք, ինք արդեն վգան է ժամանակի,
Եթե իր մաշվածությունը նայենք, ինքը արդեն խոսուն է։ Այստեղ զոտելու հատվածն է, ուրեմն նախապես զոտում էին ջրակով եւ բեռնի օգնությամբ, այսպես ոնց որ նկարի մեջ կա, այստեղ ջրակ է, սեղանի վրա դրված կլիներ էս, սեղանի այստեղ ջրակ յուղով էր, սրա մեջ յուղ էին տնում, այսպես բեռնով փչելով իրան տակացնելով զոտում էին արծաթը կամ ոսկին։ Նախ վարպետի մտքում են ծնվում հայկական ամենանուրբ կրծքազարդերը և նրբագեղ մատանիներն ու ականջողերը, ապա միայն վերածվում արծաթյա զարդերի, որոնք այսօր հաճույքով կրում են նաև նոր սերնդի ներկայացուցիչները։ Այս զարդերը կրում են այդ գորքի անվանումներով, օրինակ այս Զանգեզուրն է, Խաչխորան, Մարաշի ասեղնագործություն, Կնցորեսկ, Մարաշես ասեղնագործությունը, ինքը բավականին հիմա պահանջված է, ջարմանտներ ունենք, ունենք ականջողեր։ Իր վաստակի և տարիների նվիրված աշխատանքի համար Հակոբ Մոմջանն արժանացել է բազմաթիվ շնորհակալագրերի և գնահատանքների, դրանց մեծ մասը դարակների ամենաթաքնված անկյուններում են, չի սիրում ի ցույց տնել, գործի մարդ է, նախընտրում է աշխատել լուրջ, ինչպես իսկական մշակույթի սիմվոլ։